Քաղաքացիական հասարակությունը շուտով կհայտնվի նաև քաղաքական տիրույթում, վստահ է Հայաստանի դեմոկրատական կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը։ Նրա կարծիքով մեր հասարակությունը չի հաշվում երկրում ստեղծված իրավիճակի հետ և հստակություն է պահանջում։ Որևէ որոշակիություն չկա, որ հստակ մարդը իմանա, թե ուր են գնում, ինչի համար են գնում և ինչ են ստանալու։ Դատաբժշկական փորձականությունն ապացուցել է, որ Սյունիքի նախկին մարզպետ Սուրեն Խաչատրյանի որդու Տիգրան Խաչատրյանի այրյան մեջ թմրանյութ է հայտնաբերվել։ Խաչատրյանների փաստաբան Ռուբեն Սահակյանը հայտարարել է, թե որևէ ապացույց չկա, թե հունիսի 1-ին Սուրեն Խաչատրյանի տան մոտ գրակարծակած նրա որդին թմրանյութի ազդեցության տակ է եղել։ Տուժող կողմի Բուդաղյանների փաստաբան Հայկ Ալումյանն այսօր հակադարձեց. Եթե դեպքից հետո իրեն ձերբակալել են, բա որտեղ ձերբակալվածների պահման վայրում է օգտագործել։ Եթե այդպես են կնդելու, ուրեմն թող պարզեն այնտեղ ոնց է հայտնվել այդ թմրամիջոցը։ Արաբկիր և Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանն այսօր քննել է Dino Gold Mining ընկերության հայցն ընդդեմ բնապահպան Եղիան Ներսիսյանի։ Ընկերությունը բնապահպանին մեղադրում է զրպարտելու մեջ, իսկ Եղիան հերքում է։ Ի պաշտպանություն նրա այսօր դատարանի մոտ բողոքի ակցիային իրականացնում քաղաքացիական ակտիվիստները։ Տվյալ դեպքում հանքարդյունաբերական ընկերությունը փորձում է մեր պետության մեջ ազատ խոսքի իրավունքը ոտնահարել։ Երևի իրանք ուզում են մեր պետությունը վերադառնա ստալինյան ժամանակները, որտեղ մարդիկ վախենում են ինչ-որ բանի մասին միմյանց հետ խոսել։ Հայկական միջոցառումների սեղանն այսօր կարող է ղեկավարել ոչ միայն տղամարդն, այլև կինը, այսպես կոչված Թամադայի կարգավիճակով։ Կարևորը բարձր տրամադրությունն ապահովելն է, այսօր լրագրողների հետ հանդիպմանը հայտարարել է հանդիսավար Նարինե Զուրաբյանը։ Էլ չեն զարմանում, վայ, առաջ անգամ ենք տեսնում, ին Թամադա արդեն այդ կարծիքով վերանվանել ունի։ Հայաստանի ֆուտբոլի նախորդ առաջնության հետնապահ Երևանի Բանանցը նոր մրցաշրջանում կպայքարի բարձր տեղերի համար։ Այսօր Ակումբի ակադեմիայում կազմակերպած Մամուլի Ասուլիսին այս մասին նշել է թիմի նորանշանակ գլխավոր մարզիչ սլովակցի Ժոլտ Հորնյակը։ Ես թիմ եմ հրավիրել այնպիսի ֆուտբոլիստների, որոնք համապատասխանում են իմ մարտավարությանը և պատրաստ են ագրեսիվ ֆուտբոլ խաղալ։ Հանրապետական Մանվել Բադայանը Կոմիտասին Քասեի շինարարության դեմ բողոքողներին առաջարկում է դիմել դատարան։ Նա բացառում է, որ հայցը չընդունվի վարույթ հիմնավորմամբ, թե այս դեպքում կոնկրետ որևէ քաղաքացու իրավունք չի ոտնահարվել և հանրային շահը դատարան դիմելու հիմք չէ։ Քաղաքական դաշտի ներկայացուցիչը հաշվարկել է, թե ինչի արդյունք է քաղաքացիական թե ժամառը։ Ըստ նրա, քաղաքացուն փողոց դուրս է բերել ընդդիմության նկատմամբ հիասթափությունը, հասարակության հասունացումը, իշխանությունից որոշ շերտերի դժգոհությունը, ինչպես նաև որոշակի կենտրոնների ազդեցությունը։ Ինչ նկատառումներով ուզում են նրանք ազդեն այդ խնդրի վրա։ Օրինակ ասենք Հայաստանի Հանրապետությունը վերացնելու նկատառումով։ Ուրեմն ես ձեզ ասեմ, Հայաստանի վերացնելու նկատառումով շատ ազգանպատ գործ կներ։ Ազատ դեմոկրատներ կուսակցության փոխնախագահի աշխարհները բոլորովին այլ պատկեր են ցույց տվել։ Այնինչ տեղի ունենում սոցիալական բունտի դրսևորում է, ապացույցն այն բանի, որ հասարակության համբերությունը լցվել է։ Հանրապետական պատգամավորը չի կարող ընդունել, որ մեր երկրում կարող է սոցիալական բունտ տեղի ունենալ։ Նա բունտի դրսևորում չի կարող համարել անգամ տրանսպորտի ուղևարձի դեմ բողոքի ակցիաները։ Բունտը չի կարող անարյունալի։ Մանվել Բադայանը հայտարարել թե տրանսպորտի ուղևարձը միևնույնն է թանկանալու է։ Ամեն ինչ ունի իր արժեքը։ Մենք բոլորս էլ կուզենք ոչինչի համար չվճարենք։ Բանավեճի վերջում բանախոսներն արդեն հաշվարկում էին, թե ով ինչքան է սիրում հայրենիքը։ Ես չեմ կարող փողոցներով քանել, որտեղ մայր։ Ես ինձ վրա այդքան համարձակություն չեմ վերցնի, որ ասեմ, որ ձեզանից շատ եմ սիրում, բայց ձեր այդ հարցը, որ ուղղված է ինձ, դա արդեն վիրավորական է։ Երևանի քաղաքապետարանն այսօր միանգամից 4 նամակ ստացավ։ 4-ն էլ քաղաքապետարանի աշխատանքը հանրային խոշորացույցի տակ ակցիայի շրջանակներում։ Վճարում են 100 դրամ քաղաքացիական նախաձեռնության անդամներին, իրենց առաջարկները ներկայացրին մայրաքաղաքի ասֆալտապատման, ջրամատակարարման, տրանսպորտի շվացուցակների և կանաչապատ տարածքների վերաբերյալ։ Մենք նպատակ ունենք նախ քաղաքապետարանից համապատասխան տեղեկատվություն ստանալ այդ հարցերի վերաբերյալ, քանի որ քաղաքապետարանն այն կառույցներից մեկն է, որը շատ փակ է գործում։ Քաղաքացիական նախաձեռնության անդամները վստահեցնում են, որ իրենց խոշորացույցի տակ միայն քաղաքապետարանը չէ։ Նպատակ ունենք նաև ակցիայի շրջանակները ընդարձակել, ներառելով նաև կառավարությունը։ Ակտիվիստները կասկած չունեն, որ քաղաքապետարանը ուշ թե շուտ կսկսի թափանցիկ գործել, քանի որ գործ ունի կայացած հասարակության հետ, որի քաղաքացիները, հատկապես երիտասարդները, տիրապետում են իրենց իրավունքներին։ Երիտասարդների մոտ փոխվեց այն մտածելակերպը, որ իրենք պետք է գործեն միայն իրենց շահերից։ Երիտասարդները ներկայումս ավելի շատ հակված են հանրային շահի օգտին ինչ-որ բաներ անել, քան թե սեփական շահի։ Նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանը, որպես վկայի դատա կոչվի,
Այսօր վերաքնիչ դատարանը դատավոր Եվա Դարփյանի նախագահությամբ մերժեց հակչորս ակտիվիստների՝ Տիգրան Առաքելյանի, Սարգիս Գևորգյանի, Արտակ Արապետյանի և Դավիթ Քրամիջյանի հերթական միջնորդությունը։ Մեր գործով որևէ որոշում դատարանը չի կայացել։ Քաղաքական սենյակում թե ում հետ է քննարկում, թե ինչ է քննարկում, դա դեռևս հայտի ուղղակի չի։ Այսօրվա դատավարությանը ներկա էր նաև դերասան Հովհանես Ազոյանը, ով մտահոգված է երիտասարդների ճակատագրով։ Տիգրանը, ես կարծում եմ, քաղաքական Հայաստանի համար հալածյալների սիմվոլն է։ Հիմա որ բանտում է, ու ամոթ է որ բանտում է, որովհետև ես կարծում եմ, դեջը պետք է շուտվանից արդեն թերթած լիներ մեր իշխանությունը։ ԲՀԿ պատգամավոր Էլինար Վարդանյանը, ով առաջին անգամը չէ որ մասնակցում է տղաների դատական նիստերին, խոստովանեց, որ ամեն անգամ գալիս է այն հույսով, որ ներկա է լինելու վերջին նիստին։ Ուզում եմ հավատալ մեր դատական համակարգին և մարդկայինորեն ինքս այսպես շատ մեծ հույսեր ունեմ, որ այլ դատավճռ է կայացվելու ամեն դեպքում։ Հիշեցնենք, որ հակչորս ակտիվիստները մեղադրվում են 2011 թվականի օգոստոսի 9-ին, Կարապի լճի հարևանությամբ ոստիկաների հետ բախվելու ու նրանց դեմ ուժ կիրառելու մեջ։ Նրանցից Տիգրան Առաքելյանը արդեն 2 տարի անազատության մեջ է, իսկ մյուս 3 երիտասարդները հանրապետությունից չհեռանալու պայմանով ստորագրությամբ ազատության մեջ են մինչև վերջնական վճռի հրապարակումը։ Հաջորդ դատական նիստը տեղի կունենա սեպտեմբերի 10-ին։ Երևանցի Լեսին Գաղաքարյանը մայրաքաղաքում վաճառել է իր տունը և եկել Տավուշի մարզ։ Բերդ քաղաքում կնոջ հետ արվեստի ստուդիա է հիմնադրել։ Այստեղ երեխաների նկարչություն, քանդակագործություն և ասեղնագործություն են սովորեցնում։ Բարեգործությունը ողջունում է ցանկությամբ։ Պարոն Գաղաքարյանի կինը բացում է փակակծերը։ Մենք երեխաներ չունենք, դրա համար էլ մենք մեր կյանքը նվիրել ենք, որպեսզի կարողանանք սովորեցնենք երեխաներին։ Բերդում երեկոյան գրեթե անելիք չկա, երիտասարդները նախընտրում են մնալ տանը։ Կինո Կարևաբերդում, մեկ են տենց մեկ-մեկ գործկոմի դեմը։ Բերդում հիմնական եկամուտը հողից է, չնայած բնակլիմայական բարենպաստ պայմաններին հողերը մասամբ են մշակվում։ Սակայն ես նշեմ, որ ընդհանրապես Բերդի տարածաշրջանը, ինչպես նաև Տավուշի ամբողջ մարզը մեծ հեռանկարներ ունի։ Բերդիները հիշեցնում են, իրենք են առաջին անգամ Հայաստանում օրգանական պարարտանյութերի միջոցով աճեցրել բրոկոլի կաղամբը տեսակը։ Շատ համեղ է, օգտագործում են տարբեր եղանակներով, սալատների մեջ են օգտագործում, տապակած են օգտագործում, թթուդրած են օգտագործում։ Բերդում ոչ միայն կաղամբներն են յուրահատուկ, այլ նաև ծառերը, ինչպես այս մեկը։ Քաղաքի խնդիրներն ու հաջողություններն արդեն 3 տասնյակից ավելի հետևում է խորհրդային միության մարշալ Հովհանես Բաղրամյանի տնկած ծառը, ամուր և առույգ, ինչպես նրան կյանք տվողներ։ Առաջին հայացքից հրապուրիչ այս տիկնիկները պարզվում է վտանգավոր են երեխաների համար։ Դրանք ծանր քիմիական տարեր են պարունակում՝ սնտիկ, մկնդեղ, կապար և քրոմ։ Բացահայտումը կատարել է Հայ կանայք հանուն առողջության և առողջ շրջակայական միջավայրի հասարակական կազմակերպությունը։ Երևանի տարբեր տաղավարներից և խանութներից գնելով 68 խաղալիք։ 20%-ը եղել են պարունակել են 1 կամ 2 ծանր մետաղներ։ Փորձագետի խոսքով թունավոր նյութեր պարունակող խաղալիքների մեծ մասը ներկրված են եղել Չինաստանից։ Վտանգավոր նյութեր պարունակել են տեղական արտադրության մի քանի խաղալիք։ Տոնավաճառից գնված խաղալիքների մեջ է, որ մենք հայտնաբերել ենք հիմնականում ծանր մետաղներ։ Մանկաբույժ Արթուր Մարտիրոսյանը զգուշացնում է, որ մանկական խաղալիքներում առկա տոքսիկ նյութերը կարող են նույնիսկ թունավորում առաջացնել։ Խաղալիքի հետ երկարատև շփման ընթացքում կուտակումներ են առաջացնում երեխաների օրգանիզմում, որն էլ մի շարք հիվանդությունների սկիզբ է դառնում։ Ազդում է ոչ միայն այդ օրգան համակարգերի վրա, այլև իմուն համակարգն է ընկճում։ Շուկայի վերահսկողության պետական տեսչության պետ Լևոն Խալիկյանը դժվարացավ միանշանակ ասել, այսօր վաճառքում կան երեխաների առողջության համար վտանգավոր խաղալիքներ, թե ոչ։ Վստահեցնում է, բացահայտումների դեպքում նման խաղալիքների վաճառքը կասեցվում է։ Անցած տարի եղել է մեկ դեպք, երբ մեր վերցրած այդ փորձանմուշը հանձնելուց հետո լաբորատորիա պարզվել է, որ խաղալիքները չէին համապատասխանում ազգային ստանդարտներին։ Վտանգավոր խաղալիքներից խուսափելու համար փորձագետ Լիլիկ Սիմոնյանը ծնողներին խորհուրդ է տալիս խաղալիքներ գնել միայն այն խանութներից, որոնք ունեն անվտանգության հավաստագիր։ Եթե խաղալիքի պիտակի վրա կա այս նշանը, դա նշանակում է, որ այդ խաղալիքը եվրոպական ստանդարտների համապատասխան է արտադրվել։ Հայ մայրիկներից շատերը գիտեն, անվտանգության հավաստագիր չունեցող խաղալիքները կարող են անդառնալի հետևանքներ ունենալ երեխայի համար, սակայն խոստովանում են, որ որակյալ խաղալիքները ոչ բոլորին են հասանելի։ Շատ թանկ է, դե փոքր երեխայա մի քանի հատ խաղալիքա շատ չեն կարնում։ Դա աշխատում եմ եվրոպական արտադրության ընտրեմ, ոչ չինական։
Նոր ուսումնական տարին դպրոցներում կսկսվի նոր առարկայով։ Սեպտեմբեր ամսից ավագ դպրոցի աշակերտները կուսանեն տնտեսագիտություն և ձեռնարկատիրական հմտություններ։ Այս օրերին ուսուցիչները վերապատրաստում են ծաղկաձորում։ Հավաքվել են 110 ուսուցիչներ ավագ դպրոցի։ Նրանք 3 օր վերապատրաստում են այստեղ և սեպտեմբերին արդեն դպրոց կմտնեն։ Տիկին Հովանեսյանի խոսքերով առաջին կիսամյակում աշակերտները կսովորեն ձեռնարկատիրության հիմունքները և կկիրառեն իրական կյանքում, տալով արտադրանք և ստանալով շահույթ։ Իսկ հաջորդ կիսամյակում ստացված շահույթը կօգտագործեն բարեգործական հիմունքներով։ Անցյալ տարի առարկան փորձնական ուսուցանվել է Երևանի Լևոն Արիսյանի անվան թիվ 127 դպրոցում։ Արդյունքները գոհացրել են։ Եվ երեխաների միտքեր զարգացնում և դրանից շահույթ էին ակնկալում, և այդ շահույթը հետո իրենք դպրոցում բարեգործական համեր կազմակերպեցին։ Ուսուցիչներին սեփական փորձով կիսվելու համար ծաղկաձորեր ժամանել Վիվասել MTS-ի գլխավոր տնօրեն Ռալֆ Երիկյանը։ Նա ներկայացրեց կորպորատիվ սոցիալական պատասխանատվության գաղափարը և դրա հիմնական նպատակները։ Բիզնեսը միայն կրվանա եկամուտով լեցնել չէ։ Պետք է պատասխանատու գործունեությունը իրականացնել ծրագրեր և միևնույն ադեն հանդիսանա իբրև օրինակ։ Իսկ 127 դպրոցում ձևավորված մթնոլորտը խոստանում է նոր հաջողություններ ցուցաբերել։ Դպրոցի ուսուցչուհին Տիկին Խաչատրյանը վստահում է իր աշակերտներին. Դպրոցը պիտի պարզ պատենք, բայց դա երևի մի քիչ ավելի լուրջ ծրագիր էր և մի քիչ ավելի շատ գումարներ էին հարկավոր։ Հիմա մի քիչ այս տարի տեսնենք, կարող է մի քիչ բիզնեսի մեջ խորանանք միաստացվի։ Եթե ինձ կամ իմ ընտանիքին կամ իմ ընկերներին ինչ-որ բան լինի, ամիջական պատասխանատուն Արաբգիրի բաժնի պետ Ամիրխանյանն է։ Բնապահպան Եղիան Ներսիսյանը նկատի ունի ոստիկանության Արաբգիրի բաժնի պետին, նրա խոսքերով պարոն Ամիրխանյանը սպառնացել է իրեն, ասել, որ եթե հեռու չմնա Կոմիտաս 5 հասցեում կատարվող իրադարձություններից իր հետ վատ բաներ կկատարվեն։ Եղիան Ներսիսյանը այս օրերին Կոմիտաս փողոցի վրա ընթացող շինարարության դեմ այն պայքարողներից մեկն էր, ով ձերբակալվեց։ Ձերբակալվել եմ ոչ իման չանելու համար, մոտեցել է ինձ փոխգնդապետ Արայիկ Պետրոսյանը, դոշերիցս բռնած, ասում է, ես քեզ պիտի տանեմ։ Իրադարձությունների արդյունքում ոչ միայն ձերբակալվեցին մոտ 30 քաղաքացիական ակտիվիստներ, այլև նրանց մեծ մասը բռնության ենթարկվեց։ Ոստիկանները հատկապես դաժան էին նրանցից Արգիշտի Կիվիրյանի նկատմամբ, որը ոստիկանությունից մարմնական վնասվածքներով տեղափոխվեց հիվանդանոց, իսկ այսօր նա պարզել է, որ իր դեմ քրեական գործ է հարուցվել։ Հենց որ, այսինքն, հարվածում են քո գլխին վերջի սեռական բնույթի հայհոյանք դեր տալով և գորում են դե պատասխանի, դա նշանակում է, որ դա ամբողջը արվում է կանխամտածված, այսինքն դա սցենարի մասնիկ է։ Այս պահին Կոմիտաս 5 հասցեում շինարարությունը դադարեցված է, սակայն բնակիչները խնդիրը լուծված չեն համարում, վստահ են, որ այն շարունակվելու է։ Որ մի քիչ խաղաղվեն կրքերը, անսպասելի կան, մարդկանցիկ հապճեպորեն հավաքվեն ու այդքան շատ չեն լինի։ Իսկ քաղաքացիական ակտիվիստները խոստանում են, որ կանգնելու են Կոմիտասի բնակիչների կողքին այնքան ժամանակ, մինչև սկսված շինարարությունը, որը նրանք համարում են ապօրինի վերջնականապես դադարեցվի։ Կոմիտաս 5 հասցեի հարակից շենքերի բնակիչների կողքին էին կանգնած նաև Երևանի քաղաքապետարանի մոտ բողոքի ակցիա իրականացնողները, 3-3-օյան էլ նստացուցի մասնակցող տղաների աջակիցներից մի քանիսին քաղաքացիական համազգեստով մի խումբ տղաներ ծեծել են ու կողոպտել։ Ակտիվիստների խոսքերով այսօր թիվ 1 օրինախախտները ոստիկաններն են, ովքեր համագործակցում են քաղաքապետարանի հետ։ Սա ցույց է տալիս, որ համակարգված ուղղված գործողություն է գործում, այսպես ասած, բանդը։ Ոստիկանների գործողություններն այսօր դատապարտեց իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը, դրանք համարելով ոչ իրավաչափ։ Ակնհայտ է, որ ոստիկանությունը պաշտպանում է մեծահարուստների, օլիգարխների, քաղաքապետի միայն ոչ քաղաքացիների իրավունքները։ Մինչդեռ ակտիվիստների բողոքներին հակառակ ոստիկանությունը հայտարարում է, որ ակտիվիստներն են խախտել թույլատրելի սահմանները ու չեն ենթարկվել իրավապահների օրինական պահանջներին, դիմադրություն են ցույց տվել ոստիկանության ծառայողներին։ Ոստիկանության հայտարարությունում նշված է, իրենք գործել են օրենքի սահմաններում։ Տիկին Փոստանջյան ոստիկանությունը հայտարարություն է տարածել և նշում է, որ այս օրերին գործել է օրենքի շրջանակներում։ Ինչ կասեք այս մասին, դուք անձամբ տեղյակ եք եղել, ներկայակ եղել այդ դեպքերին։ Միանշանակ կարող եմ պնդել, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանության աշխատակիցները գործել են օրենքից դուրս և միջամտել են խաղաղ ցուցարարների բողոքի գործողությանը։ Տվյալ դեպքում ես պետք է ասեմ, որ ոչ միայն նրանք այդ իրենց գործողություններով ապօրինություն են թույլ տվել, այդ դեռ ավելին նրանք ցուցաբերել են նաև
ընդգծված մոտեցում, որով պաշտպանել են ապօրինի շինարարություն իրականացնողներին։ Մենք նախապես իրենց հայտնել էինք, որ կա արդեն դատարանի որոշում և դատարանի որոշման համաձայն ուղղակի որևիցե կերպ չի կարելի հատել այդտեղի ծառերը։ 30-ից ավել ծառ հատված է եղել և սկսվել է այդ ապօրինի շինարարությունը։ Ոստիկանությունը, այո, պարտավոր էր ընթացք տալ այդ ապօրինությանը, մինչդեռ օրեր շարունակ ոստիկանությունը իր գործողություններով անցնելով ապօրինի շինարարների կողմը միջամտել է ցուցարարների բողոքի ակցիային, նաև նրանց նկատմամբ կիրառել է բռնի ուժ, որը բացարձակ անթույլատրելի է և չի եղել համարժեք և իրավաչապ։ Ակտիվիստներից հատկապես Արգիշտի Կիվիրյանին ծեցի են ենթարկել ոստիկանության մեքենայի մեջ։ Դեպքի հետ կապված արդեն քրեական գործի համար նյութեր են նախապատրաստվում և նման դեպքերով մեր երկրում հնարավոր է հասնել ինչ-որ բանի, նրանք արդեն խոսում են, որ իրենց հույսը եվրոպական դատարան հասնելն է։ Հիմնականում իհարկե փորձեցուց է տալիս, որ մենք այստեղ Հայաստանի Հանրապետությունում չենք կարողանում հասնել արդարադատության, բայց այնուամենայնիվ ճիշտ է անում Արգիշտի Կիվիրյանը, որ իր շահերը ներկայացնում է մեր դատական աձաններում և պահանջում է, որպեսի այն անձինք, ովքեր կիրառել են ապօրինի այդ ուժը, ապօրինություններ են իրականացրել, կանչվեն պատասխանատվության։ Ակտիվիստները գործել են օրենքի շրջանակներում ձեր կարծիքով։ Իհարկե, միանշանակ ես կարող եմ պնդել, որ ակտիվիստները գործել են։ Ոչ միայն ակտիվիստները, այլ քաղաքացիների պահանջը իրավական է և արդարացի։ Դա բոլորիս պահանջն է, ես էլ եմ տվյալ համայնքի բնակիչ։ Այդ բարձրահարկ շենքի կառուցապատումը, որը պետք է տեղի ունենա, ի հաշիվ է տեղի ունենալու կանաչ տարածքի։ 2 օր է դադարեցված է այդ շինարարությունը։ Իհարկե չունեն քաղաքականություն, չէ՞։ Այո, հատուկ քաղաքականություն է, քանի որ չունենք դրա համար իրավական որոշում, այսինքն հիմքեր մենք այս պայի դրությամբ, որ այնտեղ շինարարությունը դադարեցված է, մեզ չեն տեղեկացրել, մեզ որոշում որևիցե մեկը պատկանմարմիններից չի ներկայացրել։ Եթե նման միջոցառումներ տեղի ունենան, օրինակ, Հանրապետության տարբեր տարածքներում և տարբեր տարածքներում փակվեն միաժամանակ 10-12 ճանապարհ հիմնական, ապա ամբողջ ոստիկանությունը ուղղակի կմատնվի կոլապսի և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության իշխանությունները որևիցե կերպ չեն կարող ղեկավարել Հայաստանում իրավիճակը։ Սա նշանակում է, որ մեր երկրում արդեն այս արմնակամ եղած մեր հայրենիքում, որի հետևանքն է այս հսկայական արտագաղթը, բացարձակ իշխանությունները այս ապօրինի չեն կարողանում իրենց իշխանությունը բանեցնեն։ Այս օրերին ծեցի են ենթարկվել նաև քաղաքապետարանի մոտ բողոքի ակցիա իրականացնողները և նրանց ծեցել են քաղաքացիական հագուստով մարդիկ, սակայն նրանք ասում են, որ դրանք ոստիկանության կողմից ուղղորդվող բանդայի ներկայացուցիչներ են։ Ես համոզված եմ, որ դա այդպես է կա, որովհետև նույն ոստիկանության աշխատակիցը, Կարեն Մովսիսյանը, երբ նայեք տեսանյութերը, որոնք հրապարակված են ինտերնետում, ապա կտեսնեք, թե ինքը իրեն պատկերացնում է որպես միլիցիա, այսինքն նա Հայաստանի Հանրապետության ոստիկանության ներկայացուցիչ չի իրեն պատկերացնում տեսանյութը, որ դիտեք, և դեռ ավելին նա հորդորում է, որ պետք է այդտեղ շենք կառուցվի, մինչդեռ ոստիկանությունը ինքը պետք է լինի չեզոք դիրքում, այլ ոչ թե անցնի քաղաքացիների կամ այլ, պետք է պաշտպանի օրենքի տարը, պետք է պաշտպանի մարդու իրավունքները տվյալ պարագայում։ Մինչդեռ մենք հասկանում ենք, որ ոստիկանությունը անցել է այս ապօրինի իշխանավորների որոշումների կողմը և հենց թելադրում է այդ ապօրինի որոշումները։ Ինչու էր 20 տարի շարունակ Կապանի փողոցներում հոսում կոյուղի ջրերն ու գարշահոտություն տարածվում, ըստ այդ ջերմուխ ընկերության Կապանի մասնաճյուղի աշխատակիցների պատճառը ֆինանսների բացակայությունն էր։ Իսկ մասնաճյուղի նախկին պետն, ով այդ պաշտոնը զբաղեցրել է 1970-ից 2000 թվականներին, բոլորովին այլ բացատրություն ունի։ Օրվա ընթացքում շուրջ 25000 խորանարդ մետր կեղտար ջուր մշակվում էր, ջուրը հասում էր խմելու ջրի մակարդակին և բացենք տուրում ջուրը։ Ինչի՞, որտեղ հսկում էին մեզ։ Ռուսաստանը հսկում էր, Իրանը հսկում էր, Ադրբեջանը հսկում էր։ Այն որ նախկին ու վերահսկողությունն ավելի մեծ էր, չեն հերքում նաև ներկայիս աշխատակիցները, ինչպես նաև հաստատում է, որ մինչև խողովակների վերանորոգելը վերջին 20 տարում կոյուղաջրերը լցվում էին գետը։ Նախկինում հսկման ժամանակ ամենահեշտ վարիանտը միջոցը
Թեև կապանի կոյուղատար խողովակների մեծ մասը վերանորոգվել են, սակայն քաղաքից գարշահոտությունը չի վերացել։ Հատկապես հնարավոր չէ անցնել Դավիթ բեկ փողոցի թունելի կողքով, դեղին ջուրն այստեղից շարունակում է հոսել։ Իսկ ջերմուխ կոյուղին վստահեցնում է, որ դա իրենց հետ կապ չունի, կապանի քաղաքապետարանի խնդիրն է։ Ավանդույթի համաձայն Գյումրու քաղաքապետարանը բոլոր առաջին դասարանցիներին այս տարի կապահովի պայուսակներով եւ գրենական պիտույքներով։ Այս տարի Գյումրին ունի 1200 առաջին դասարանցի։ Դա երեխաների համար մեծ վայելք է, մեծ գրավչություն է, որ իրենք նվեր են ստանում։ Յուրաքանչյուր տնօրեն, ինչպես տեսնում եք, գալիս է փաստաթղթերով, վերցնում է, ստանում է պայուսակները եւ հետագայում, երբ որ ծնողները ստանան, ստացականներով, ստորագրություններով եւ հեռախոսահամարներով մեծ այդ ինֆորմացիան կտարամադրվի։ Սյունիքի մարզպետարանն այս օրերին փորձում է պարզել, թե արդյոք իրեն ստացած դասագրքերը կբավարարեն բոլոր դպրոցներին։ Այս տարի մարզը տարական ուղակի համար 25511, իսկ բարձր ուղակի 30315 կտոր գրքի պահանջ է ներկայացրել։ Գրքի մի մասն արդեն ստացել է եւ սկսել բաժանման աշխատանքները։ Վճարովի գրքերի գներն այս տարի նույնն են մնացել, ծնողները պարտավոր են վճարել դրանց համար։ Այժմ մենք ստացել ենք անվճարի դասագրքեր 12335 գիրք, որը հիմնականում կազմում է ամբողջ պահանջարկի 50%-ը։ Ինչ գործում եք Ֆրանսիայի, Անգլիայի կողքը դուք կանգնեք, եվրոպական քաղաքակրթության կողքը դուք կանգնեք, ինչի՞, որտեղ դուք ծագումով եվրոպացի եք։ Ես ասում եմ, ես եվրոպացի եմ։ Ես էլ եմ եվրոպացի, պարոն Աշոտյան, բայց ես չեմ գնալ ֆեոդալական, ես չեմ ուզում Կադիրովի հետ իմ նախագահը կանգնի կամ նրա ձեռքը սեղմի։ Дорогая царица, очень рад. Очень рад, очень рад познакомиться. Очень рад. Здравствуйте, царь. Очень приятно. Царь, очень приятно, царь. Очень приятно, здравствуйте, царь. Очень приятно, царь. Царь, очень приятно. Здравствуйте.